Պարոն Վարչապետ, Տիգրան Հովհաննիսյան, դուք անընդհատ շեշտում եք սովորելու մասին, դա իմ մոտիվացիաներից մեկն էր, ինչի համար ես եկել եմ Մյունխեն, այժմ սովորում եմ այստեղ, ու իմ պլաններում կա մայիսին վերադառնալ Հայաստան։ Ես ունեմ երկու դիտարկում և մեկ հարց։ Դիտարկումներից առաջինը, ճիշտ եք, ես համաձայն եմ ձեզ հետ, ոչ ոք չի գա 120,000 դրամով աշխատի, բայց պետական ապարատում նաև կա ծառայելու կոմպոնենտը, այսինքն եթե դու ունենում ես ավելի բարձր ֆինանսական առաջարկություն, բայց ծառայելու քո ազգին և քո պետության հնարավորություն չես ունենում, մենակ ֆինանսականով չես կարողանում մտնել։ Երկրորդ, ձեր խոսքից ես կարող եմ հասկանալ, որ Նիկոլը Փաշինյան որպես քաղաքական գործիչ մինչև 2020 թվականը ու 2020 թվականից հետո իրականությունից կտրված էր, հա, մինչև 2020 թիվը ու 2020 թվից հետո, ինչի համար, որովհետև դուք անընդհատ շեշտում եք, ասում եք, որ այ մենք հարցրին, նայ մենք մեր տեսանկյունից, ճիշտ է, ես համաձայն եմ այդ մտքին, բայց համաձայն եմ այնքանով, որ միջին վիճակագրական քաղաքացին իրավունք ունի իրականությունից կտրվի ու հարցրին նայի իր տեսանկյունից, իր պրիզմայի միջոցով, բայց քաղաքական գործչի պարտականությունը ու կարողությունը այն է, որ ինքը պետք է չոր հաշվարկներով ու էմոցիոնալ դաշտից դուրս գտնվելով կարողանա կայացնել ճիշտ որոշումներ։ Դիտարկում համար 2, ստեղ շատ է խոսվում, շատ կարճ, դիտարկում համար 2, ստեղ շատ է խոսվում վեկտոր փոխելու մասին, անցած տարի համարը Հայաստան և մեր բարեկամական Իրանի Հանրապետության սահմանին էի գտնվում և նկարներ էի անում, որից 5 րոպե հետո ռուսական ՖՍԲ-ն եկավ ու այդ նկարները մեր ռաքսի մեջ ջնջվեցին, այսինքն տեղը ավելի քիչ հարցեր, մենք խոսում ենք, բայց իրականության ու հողի վրա դրել ունենք ուրիշ պատկերներ և հարցը հետևյալն է. Այ մենք եւ դուք շատ եք խոսում բանակի արդիականացման մասին եւ այլ եւ այլ, բայց վերջի գործողությունների արդյունքում զոհ գնացին 4 հոգի, որոնցից տարեցը 67 տարեկան էր։ Ինձ հետաքրքիր է, ինչպես է դա տեղի ունենում, երբ որ թոշակառու մարդը գնում է եւ պահում է սահման։ Անդրանիկ Քոչյանը ասաց, չգիտենք, կպարզենք, հետաքննությունը կպարզի։ Ինձ հետաքրքիր է պաշտպանության նախարարությունը ինչ որ ֆիլտրացիա չի անցնում, հա, ով ուզի կամավոր կարող է գնալ ու ասել ես սահման եմ, բան 70 տարեկանություն, շնորհակալություն։ Գիտեք, վերջի հարց հետ կապված, մենք բացի բանակի համակարգից ունենք նաև աշխարհազորային համակարգ և երբեմն աշխարհազորային համակարգը, որը հետագայում պիտի զարգանա և դառնա մեր տարածքային պաշտպանության համակարգի մաս, ինքը իր մեջ ունի կոմպոնենտներ և այդ կոմպոնենտներով նաև մենք նայում ենք, որ նաև մեր բնակչությունը որոշակի ներգրավվածություն ունենա տարածքների պաշտպանությանը և այլն, և որոշ կազմակերպությունների հետ նաև համագործակցում ենք, բայց իհարկե նաև այդ դեպքերից պետք է որոշակի հետևություններ անենք և կարգաբերենք, ավելի ճշգրտենք, բայց ընդհանուր առմամբ ուզում եմ հետևյալը ասեմ, որ մենք հիմա նաև քննարկում ենք համապարփակ անվտանգության և պաշտպանության համակարգը, որի իմաստն է նա, որ մենք հնարավորինս լայն շրջանակի մարդկանց պետք է պաշտպանենք երկրի անվտանգության ապահովմանը մասնակցելու հարցում։ Այստեղ տարիքի մեջ չի խնդիրը, ես կարծում եմ, որ մենք ավելի շատ պետք է աշխատենք, որպեսզի զուտ զինվորական կարգապահությունը և տրամաբանությունը լինի անառարկելի և անքննելի, և դա պրոբլեմա։ Ծառայելու մասով, այո, համաձայն եմ ձեզ հետ, ես ինքս, ես ձեզ մի բան ասեմ, ես երբ որ 90-ականների սկզբին, դա իհարկե պետական աշխատանք չէր, 90-ականների սկզբին ես լրատվամիջոցներում էի տարբեր աշխատում և եղել է, որ շատ երկար ամիսները առանց աշխատավարձի աշխատել է, որովհետև ես համարել եմ, որ ես ուզում եմ լրագրող դառնամ, ինձ համար ամենակարևորը իմ մասնագիտությամբ, իմ սիրած աշխատանքով զբաղվելու հնարավորությունը, մնացածը ոչինչ, մի կերպ յոլա կտանենք, բայց մյուս կողմից էլ, այո, ընդհանրապես ձեզ ասեմ, առաքելության զգացողությունը ցանկացած գործում դա կարևորագույն բան է, առավել ևս պետական ծառայության մեջ, բայց միևնույնն է, մենք էլի այդտեղ էլ պետքա մտածենք, որ այդ առաքելությունը զոհաբերության մասին չլինի անընդհատ, այսինքն պետքա, որովհետև
Ին աշխատավարձը գիտեք իրականում այդ սոցիալական երաշխիքի ինչի մասին է։ Իրականում ոչ թե նրա մասին, որ սենց ներողություն եմ խնդրում, սենց փող ենք տալիս, ասում ենք, այլ որ մարդը մաքսիմալ կենտրոնանա իր աշխատանքի էության վրա, որովհետև կողքից տարբեր հարցեր, երբ որ սկսած կենցաղային, չգիտեմ, երեխուսման վարձը, չգիտեմ, բանի հայրիկի առողջական պրոբլեմը, մայրիկի առողջական պրոբլեմը, այն մի բանը, չգիտեմ, սկսած նրանից, թե մարդը իր հագուստի մեջ իր ինքնազգացողության հետ կապ ունի, ինչ հագուստ է ինքը կրում, ինչ կոշիկ է ինքը կրում, չէ՞, ակնհայտ բան է։ Այսինքն ես դա նկատի ունեմ, միանշանակ կիսելով, որ դերասանը առաքելության զգացումն է, բայց մենք մարդը առաքելության զգացում ունի, ասում ենք, դե լավ, այլի տենց, այն առաքելության զգացում ունես, արի մի 30 տարի ձրի աշխատի։ Բայց ինքը կարա ասի այո, բայց մենք պետք է ասենք, մենք շնորհակալ ենք այդ առաքելության զգացման համար, բայց մենք ուզում ենք ձեր աշխատանքը և ձեր գիտելիքը պատշաճ գնահատեք։ Իմիջայլոց, էլի կներեք, ես տենց հարցերին միշտ շեղվում եմ, 2019 թվականին, երբ որ մենք համահարթ եկամտային հարկի օրենքը մտցրինք, պատճառ բաներից մեկն էլ դա էր, ինձ համար հիմնավորումներից մեկն էլ դա էր, ասում էին, ոնց են 1.5 միլիոն աշխատավարձ ստացողից էլ եք նույն բանը հարկը ուզում վերցնել, 150,000 աշխատավարձ ստացողից էլ, ես ասում էի, այո, երբեմն դա նաև շնորհակալություն է, որովհետև ինքը եթե այդքան աշխատավարձ է ստանում, նշանակում է ինքը մի կյանքի մի հսկայական մասը ծախսել է բան անելով, իր կրթության վրա զբաղվելով, եթե ուրիշ իր անգերները գնացել են քեֆենարը, դիսկաթեկա, SS, բան, խաղեր, հաճույքներ, ինքը կենտրոնը, ես ուզում եմ, որ մեր պետությունը, կառավարությունը իրան ասի, շնորհակալ ենք, որ դու ինքդ քեզ վրա այդքան աշխատել ես, որ դու այդքան կապիտալ ես դարձել, դու ոչ միայն անհատ ես, յուրաքանչյուր անհատ անգնահատել է, բայց դու երկրի պետության համար դարձել ես կապիտալ, և կառավարությունը շնորհակալությունը ասում, ընդ որում սոցիալական բանը չխախտելով, մենք հետո գույքահարկը ավելացրեցինք, որտեղ մարդը կար աշխատավար ստանա ամիսը 1 միլիոն դրամ, բայց այդ 1 միլիոն դրամն է ծախսի գնա, մյուսը կարա զուգահեռ կապիտալ ձևավորի, մենք գնացինք, ասենք անշարժ գույք ունենք, անշարժ գույքը բան կանենք։ 4 հաշվարկի մասին, գիտեք ինչ, կան իրավիճակներ, երբ 4 հաշվարկը սեղանին դրած է, եւ 4 հաշվարկը նայելով դու բախվում ես անհնարինության զգացման առաջ։ Ես էլ եմ, ես վերջերս ես այդ թեմային անդրադարձա հրապարակային, մեր կուսակցական ժողովներից մեկ, ասի մեզ հանցագործությունների մեջ մեղադրում են, բայց եթե ինձ հարցնեմ, մեր հանցագործությունը ուրիշ բանի մեջ է, որ մեր ժողովուրդը անընդհատ ուր գնում էին, եւ իշխանություն եւ ընդդիմության ժամանակ ուր գնում էին, մի բաժակ էին բարձրացնում, ասում էին խաղաղություն, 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 խաղաղություն։ Մեր հանցագործությունը այդ ձեր ասած 4 հաշվարկն է, որ մենք չեկանք ժողովրդին ասցինք, ժողովուրդ, ուրեմն խաղաղության համար եկեք խոստովանենք, որ ինքնորոշում ինչ նշանակում։ Այո, ճիշտ ասում, որ նույն ժողովուրդը ստանդարտ պատահական ժամանակ, հա, քրշովի նույն ժողովուրդն է, նույն մարդն է, բայց ինքը իրան դրի ուրիշ ձև է դրսևորում, այսինքն դուք ձեզ պատասխանատու չեք զգում այդ դրան, այստեղ ինչ մենք ժողովուրդ, ժողովուրդ այն չեմ անում, չեմ զգում պատասխանատու, բայց նաև նույն ժողովուրդն է, որ 2018 թվականին արեց աննախադեպ մի բան, որը ամբողջ աշխարհին զարմացրեց, և երևի մեր մեծագույն սխալը, մեր թիմի մեծագույն սխալը այն է, որ մենք հեղափոխությունից հետո հեղափոխություն չարեցինք այդ թվում Ղարաբաղի հարցը։ Չնայած հիմա էլ որ քննարկում ենք, չէ, նույնիսկ այսօր բոլորը դիմադրում են, ես մեր թիմում շատ ենք խոսում էլի դրա մասին, բոլորն ասում են դա անհնար է, անհնար է, եւ այլն, բայց պետք է դա 18-ի հեղափոխությունից առաջ է, շատերն ասում են դա անհնար է, անհնար է, չի լինի, չի ստացվի, բայց եղավ, չէ, այդտեղ է մեր պրոբլեմը, որ մենք, գիտեք ինչ, այդ բանը, այդ մեր կարող է, չգիտեմ ինչքանով տգեղ եւ ինչքանով սիրում, այդ հայրենասերը լինելու կոմպլեքսը
չար խաղաց է մեր գլխին, որ հայրենասեր լինելու կոմպլեքս, որ բան կա, չէ, հայրենասիրության ֆորմուլա կա, այդ տեղավորվեց հայրենասիրության այդ կոմպլեքսի մեջ, առանց հաշվի առնելու, որ հայրենասիրության այդ շրջանակը ուրիշ տեղից է մեզ համար ձևավորվել, բայց դա պետք էր հասկանալ, այն ժամանակ օրինակ եթե ես ձեզ հետ 100% կհամաձայնվեի, չնայած համաձայնեմ, բայց եթե ձեր հարցը ձևակերպեմ, արդյոք այն ժամանակ ամեն ինչ ընկալում էին հենց ոնց որ հիմա, ոչ, եթե ընկալեի, չէի թաքցնի և կասեի, բայց խնդիրն էնա, որ նաև այդ կոմպլեքսի հազար ու մի այլ պատճառներով այլ կերպ էինք ընկալում,